Արաչյան պատճառով այսօր առավոտվանից ախաղակալակի մունիցիպալիտետի տարբեր ուղություններով իրականացվում են ձնամաքրման ինտենսիվ աշխատանքներ։ Գիշերը տեղացող ջրային պատճառով փակվել է մունիցիպալիտետի մի շարք գյուղերի ճանապարհներ։ Քաղաքապետարանից տեղեկացնում են, թե որ գյուղերի ճանապարհների ուղղությամբ են տարվում ձնամաքրման աշխատանքներ։ Մերենարոս համսերներն են փակ, օլավերը, դերգենան, դուղաշենը փակել։ Փակել էլի, կողաշենն է փակ, ձյադերի բերը չանձրուագ մակրաշտի։ Եգալը ագոտեմի պանգեշտա, մոզիկան գեշտա մակրելով փակել։ Ձնամաքրման աշխատանքների արդյունքում միջպետական նշանակություն ունեցող Խաշուրի ախալցխավալը և ախալքալակ կարզախ ճանապարհները բաց են։ ATV 12 հեռուստաընկերությունը հետևողական կլինի և պարբերաբար կներկայացնի տեղեկություններ մունիցիպալիտետի ճանապարհային իրավիճակի մասին։